Սա արդեն նոր դիրքի տեղակայում է Հայաստանի Հանրապետության տարածքից ներս ու ներխուժում Հայաստանի Հանրապետության սահման։ Օրերս Արման Թաթոյանը ներկայացրեց փաստեր, որ Ադրբեջանը կրկին ներխուժել է ՀՀ սուվերեն տարածք։ Օրվա իշխանությունը թերևս հերքում էր այս փաստերը, ինչպես և հերքում էր Հադրութի անկումը, այնուհետև Շուշիի անկումը, այնուհետև Սոթքի առաջխաղացումը, այնուհետև Սև լճի գրավումը, այնուհետև Նախիջևանի կողմից դիրքային առաջխաղացումը, այնուհետև այն, որ թշնամին Ջերմուկի բարձունքներն է վերահսկում։ Չէ, բայց այս անգամ հաստատ չեն խաբում։ Այսպիսով, երբ ձեզ ասում են, որ կրակոցներ չկան, քանի որ խաղաղություն է, դա պարզ մանիպուլյացիա է։ Կրակոցներ չկան, քանի որ ոչ թե խաղաղություն է, այլ ՀՀ տարածքները շարունակում են լուռ հանձնել։ Կրակոցի կարիք պարզապես չկա։ Բայց ի՞նչ պատերազմ Իրանում, ի՞նչ փոքրացող ՀՀ տարածքներ։ Պարոն Նիկոլ, կարևորը դուք դեռ գահին եք, պեռաշկի եք ուտում, փարթիներ եք անում ուրախ ավտոբուսում ու թմբուկ եք նվագում։ Հայաստանի Հանրապետության անվտանգային հարցերը կարող են սպասել։ Ես ողջ աշխատանքը նյութեր հավաքելուց, նկարահանումից մինչև մոնտաժ անում եմ մենակ։ Եթե ցանկանում ես թեթևացնել աշխատանքս ու քո ներդրումն ունենալ, կարող ես աջակցել իմ գործունեությանը Patreon-ում։